Ուրեմն լսի, տղա ջան։ Սրանց եկա փող ենք տալու, որ դու նորմալ անգլերեն սովորես, ցավը տանք։ Որ գնաս, հասնես այն էշ հորողբորդ Ամերիկա, որ դրա բիզնեսներին թեք այնես, արա։ Պրոբլեմ չկա, պապ ջան, խոսք եմ տալիս, որ լավ կսովորեմ, ցավը տանեմ։ Всё, ցավը տանեմ, չէ՞, ես Մեքսիկա սախ կազմակերպել եմ, շնորհքով կսովորես քո անգլերենը, որ մեզի պահես հետո։ Պատվատից չեմ անի, պապ ջան։ Всё, ասես լիֆտի դեմի դուռն ա, չէ՞։ Չէ, ասեց աջ դուռը, աջի վրի դուռը։ Չէ, արա, հեսա լիֆտի դեմի դուռը ասեց։ Չէ, պապ, ասեց աջի վրի դուռը։ Արա, այ ապուշ լակոտ, հայերեն ասես լիֆտի դեմի դուռը, արա, հայերեն չգիտես, ուզում ես անգլերեն սովորես, դուռը լակոտ։ Ծեծի լավ։ Всё, ուշադրություն։ Դեղ։ Դեմ, դեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Նոր իրար հետ ենք, չէ՞, հեռախոսով խոսում։ Հա, հա, բայց չեք ասել, որ երկուսով եք։ Երկուսով, հա, ուղղակի, տղես, ոնց որ առաջի անգամն ա իրա։ Հա։ Դրա համար հետ է եկել եմ, էլի, ցավը տանեմ։ Պրոստը տենամ, ոնց ա տակից դուրս գալի, ես կգնամ, էլի, հեռացու։ Ինչ անկեղծ եք, հորեղբայր։ Հա, ցավը տանեմ։ Լավ, անցեք, անցեք, նստեք, մամա ջան։ Արա, ես քո անգլերեն դասատուն խի ասես կարճ հագել, չէ՞։ Պապ, դե էդի ինչ կարևոր ա, ստիլնի հագի, ամերիկյան ա, էլի հագի, պապ։ Ամերիկյան, հա։ Հա, չենք խանգարի, չէ՞ ձեզի, ես էլի ոնց որ չեմ խանգարա, չէ՞։ Հայրիկ ջան, ասա մենք քեզ չխանգարենք։ Արա, սразու դուրս եկար, հա։ Որ հումորով են ելնում, լավ ա, դու էլի գործ արա, շատ լավ ա։ Ահա։ Ճիշտ ասած, քո մոտ իմ ընկերն ա եղել, Գագոն։ Ասում ա շատ լավ ա, շատ լավ ա եղել, ասեց ընտիր ա եղել, ոշեմ, այս ասեց գոհ ա եղել Գագոն։ Դե հիշես Գագոն։ Աշ ջան, գիտես քանի հոգի ա գալիս գնում, ես որ մեկիդ հիշեմ։ Կվարտանցի Գագոն, ասեց փորով, ունքեր իրար կպած, կլոր ֆարակ։ Ամոթ ա, ցավը տանեմ, մի հատ։ Չէ, չեմ հիշում, անցնենք առաջ, չէ՞։ Հա, ոշեմ Գագոն լավ խորհուրդ ա տվել, դրա համար երեխուն բերել եմ քո մոտ, ցավը տանեմ, որ սաղ տեղը տեղը։ Շատ ճիշտ ա արել, Գագոն, դու էլ հետ ապրենք։ Հա, ճիշտ ասած, սկզբից ուզում էի ես գա, այ։ Ադե փողին մունատ գայ։ Դե ես իմ հետո ասի, ես տարիքով մարդ եմ, իմ ինչին ա պետք արդեն։ Հա, այդ արդեն ուրիշ բան, տարիքը արդեն էդի։ Հա։ Հա, ճիշտ ասած, կնիկս էլ էր ուզում գալ։ Ո՞վ։ Կնիկս։ Կնիկը։ Հա, ուզում ենք ես ու կնիկս իրար հետ գայինք, ասի, կարող ա հավես էլ լինի, հա։ Հետո ասի, լավ ա, բան ա։ Ոչինչ, ասի, տղես, կսովորի, կգա մեզի տունը կսովորցնի։ Սաղ չոթի կսովորցնի։ Այ, ընկեր ջան, էս ինչ զարգացած ընտանիք եք դուք։ Հա, շատ զարգացած ենք, точно ջոգի։ Տղուս ուղարկում եմ Ամերիկա, էլի, ասի գա մի հատ պրակտիկա, բան ա, սաղ չոթի ջոգի, որ ուղարկեմ Ամերիկա այս գյադը։ Է, պապը, տես մի ասալի ցավը տանեմ, ախպերական։ Ա, լավ, տես գյադա մադա եմ ասում, բայց շատ ընդունակ ա։ Սաղ օրը ինտերնետով արդեն լիքը բան ա սովորել։ Ինչ ասում։ Հա։ Ինչ ես սովորել, Ազիզ։ Դե նայեք, ուրեմն, վիդեոներ կան, տենց միացնում եմ, նայում եմ ու սովորում եմ։ Մեզ էլ ա ցույց տալի մեկ։ Հա, հա, իսկական, հավես։ Ապրես, փաստորեն զրոյական վիճակ չի։ Չէ, չէ, զրոյական չէ։ Չասի կմի, զրոյական վիճակ չի, իսկական չէ։ Ուզում ենք, բայց քո մոտ մի 3 ամիս գա, էլի։ Կլոտ, էլի, կլոտի գա։ 3 ամիս։ Հա, հա, 3 ամիս որ լավ ա, էլի։ Հասկացա։ Նենց ա որ ես իմ վրա կաշխատեմ։ Հասկացա։